ահա դժբախտ մի պատահար, մեր այս իքերի մասին, նրանք սիրում են իրար, նվիրված մեկը մյուսին, նրանք պաշտում են իրար, ինչպես արև ու լուսին, սիրահարված միասին, շշնջում փոսքեր անգին, սիրում եմ քեզ, աշխարհումս միակն ես, չկա քեզ, պես սիրտս նվիրում եմ քեզ, ես առանց քեզ չեմ կարող ապրել, գիտես, դու իմ սերն ես, ես սիրում եմ միայն քեզ, ու այսպես անցնում մեր կյանքը ուրախ, երկու սրտեր միասին, ապրում են անվախ, ոչինչ չէ կարող նրանց սիրուն խանգարել, ոչ ոք չէր էլ համարձակվի նրանց անգին սերը մարել, սիրում եմ քեզ, աշխարհումս միակն ես, չկա քեզ, պես սիրտս նվիրում եմ քեզ, ես առանց քեզ չեմ կարող ապրել, գիտես, դու իմ սերն ես, ես սիրում եմ միայն քեզ, ուրախություն ենք իսում, երջանկություններ ապրում, լցված նրանց սրտերում, միշտ իրար հետ հանդիպում, ման են գալիս միասին, սեր էին ապրում թանկագին, դժվարության պահերին, իրար հետ միշտ միասին, ապրում էին մաքուր ու պարզ, ոչ ոքի չեն խանգարում, իրանց կյանքն էին վայելում, լավ մարդկանց սիրում, հարգում, միշտ բարին ենք ամենում, վատերին էլ ատեսում, խելագար սիրով լցված, մաքուր սրտեր հանդիպած. Նրանք պատում են միասին, չունեն կյանք առանձին, ուրախ օրեր են հիշում, անցյալի ցուշ մնացած, հիշում ես սեր մեր այն օրը երջանիկ, երբ մենք միամիտ մեկ-մեկում հանդիպեցինք, հերվում ես տեսամի, շատ սիրում իկ աղջիկ, եվ այդ օրվանից սիրեցիք ես իմ ծաղիկ, նրանց ցանկությունը մեծ էր, միշտ իրար հետ ապրեին, արդեն պիտի նշանվեին, նշանդրեքից էլ առաջ ընթիներ առաջացավ, Հայաստանում կարևոր, որտեղ են պիտի գնար, մի քանի շաբաթ մնար, սիրո սիրտը կարոտով, ընկերուհուն թողնելով, մենակար ժամանակով, նա գնաց իր գործերով, վերջացրեց վերադարձավ, ընկերուհուն հանդիպեց, ուրախ սրտով համբուրեց, ու մատի նշան դրեց, աղջկա սիրտը լցվեց, ուրախությունից ուզվեց, սիրած էակի կողքին, միասին ապացվեցին, հասկացան, որ իրական սիրուն են արժանացել, հասկացան, որ այս կյանքում ամեն ինչ նոր է սկսվում, ուրախանալով դեպի տուն, ուրախությունը կիսելու, ծնողների հետ նշելու, բոլորով ավաքվեցին, միասին ուրախացան, հավեսով կեփարեցին, ամբողջ գիշեր նշեցին, լավ նշան դրեցին, որոշ ժամանակ անցավ, նրանց ցերը խորացավ, ժամանակի հետ գնում, ավելի են կապնվում, երբ տղեն առաջարկեց, սերս պիտի պսակվենք, աղջիկը մի պահ լռեց, կյանքը սարի համբերենք, սիրում եմ քեզ, աշխարհումս միակն ես, չկա քեզ, պես սիրտս նվիրում եմ քեզ, ես առանց քեզ չեմ կարող ապրել, գիտես, դու իմ սերն ես, ես սիրում եմ միայն քեզ, միացրև ոտուշ գիշեր, մռայլոտ խավար աստղեր, երբ տղեն փորձես քնի, անհանգիստ էլ չէր կարում, ընկերուհուն էր հիշում, աչքի առաջ հայտնվում, ու միասին կրկվում, ազրևին էր կոպարում, ու միամիտ վեր թռավ, գոռալով ինձ օգնեցեք, ընկերուհուն էր տեսել, հիվանդանոց էր ընկեր, ընկերուհուն ու զանգեց, փոքր քուրը վերցրեց, ուրաքուրը դարձրեց, հիվանդանոցը ասեց, թողում էր տղեն վախից, դուրս վազեց միանգամից, նստեց մեքենան վախով, ու դեպի հիվանդանոց, ընտանիքներ տակ գոռալով, բժիշկները մոտեցան, հանգստացեցին նրան, ու բուն թեմային անցան, թողում էր տղեն լացում, ինձ ասեք խնդրում եմ ձեզ, սիրտս էլ չի դիմանում, բժիշկները ասեցին, նա ուներ սրտի արատ, ամբողջ ուշով փորձեցինք, սակայն նա չդիմացավ, ընկերուհիդ մահացավ. Ուր ես իմ սեր, քեզ փնտրում եմ, դու չկաս, թողնելով մենակ, իմ սրտում միշտ կմնաս, ուր ես իմ սեր, հավատում եմ, որ կգաս, քեզ սիրում եմ, ախ, փնտրում եմ, դու չկաս, որ մեղքիս համար քեզ, խնդրում եմ, Տեր Աստված, սերս ինձ համար, մի ծաղիկ սրտում բացված, բայց նա թառամեց, փշուր փշուր կոտրվեց, ով ինձանից հետ, իմ ծաղիկը թառամեց, այդ դեն էլ ինչ անել, ախ, ինչ կարող էր անել, ընկերուհուն փորձրած, ես սրտով էլ ոնց ապրեմ, սիրեցին իրար երկար ու դաժան մի պատահար, չարը հաղթով դուրս եկավ, սիրած էակի տարավ, իրանից հեռու աշխարհ, իմ աստնա հեռացավ, հրեշտակի պես բարի, թողոքի լուսավորվի, իմ հոգի քեզ հետ կապրի, կարծես շշնջում էր նա, տղեն էլ դժբախտացավ, սիրով սիրտը չորացավ,